Նինոց Մինդայի ֆերմերան ասնաբուժական կանսերվիս կենտրոնն առաջարկում է խոզերի նոր կերակրատեսակ, որը նախկին կերից ակնհայտորեն է տարբեր։ Այս կերով սնված խոշկորները կարճ ժամանակ անտարբերվում են սովորական կերերով կերակրվածներից, առաջին հերթին հենց իրենց քաշով։ Հայաստանի և Վրաստանի սահմանամեծ տարածաշրջաններում կենդանիների առողջության վերահսկման ծրագիրը ֆինանսավորում է Ավստրալիայի զարգացման ու համագործակցության գործակալությունը, որն իրականացվում է Արմենիան քարտի և Վրաստանի գյուղի կայուն զարգացման կենտրոնի աջակցությամբ։ Ֆերմերան ասնաբուժական սերվիս կենտրոնի տնօրենը ֆերմերերին առաջարկում է Nutrimax ընկերության կերը, որն ունի աշխատանքային մեծ փորձ 2009 թվականից։ Ընկերության հիմնական նշանակությունը կայանում է փոքր և միջին ֆերմերային տնտեսություններին բարձրորակ կերակրատեսակներով ու ժամանակակից կերակրման մեթոդներով ապահովելու մեջ։ Միլկիվին, որը նախատեսված է խոշկորների մայրական կաթից դեպի կոշտկերի անցման համար, Pigmax Start 12-ից 25 կիլոգրամ քաշային կարգում օգտագործելու համար և Pigmax Grower 25-ից 65 կիլոգրամ և բարձր քաշային կարգերում օգտագործելու համար։ Այս ամենը դուք կարող եք ձեռք բերել Նինոց Մինդայի ֆերմերան ասնաբուժական սերվիս կենտրոնում և միաժամանակ ստանալ անվճար խորհրդատվություն Nutrimax ընկերության կերի արդյունավետ օգտագործման համար։
Շրջանի մի քանի գյուղերում այսօր գործում են խոզերի ցուցադրական կենտրոններ, որոնք ստեղծվել են հենց բնակչությանը նորկերով սնված առողջ խոզերին ցույց տալու համար։ Այս կերում կան խոզերի բնական աճի համար անհրաժեշտ բոլոր տարրերը։ Նորկերով սնված խոշկորը սովորական կերով սնվածից գրեթե 2 անգամ ավել է կշռում։ Իսկ դա շատ անհրաժեշտ է, օրինակ, եթե մինչ վաճառքի հանրը մարդի խոշկորներին պահում էին 6 ամիս, այսօր հնարավորություն ունեն 3 ամիս պահելուց հետո նույն գնով վաճառել, որովհետև քաշունույն այս խոշկորներն ավելի աշխուժ են ու պնդակազմ։ Գերեզերնտու է նաև կերակրման ու ֆինանսական տեսանկյուններից, չի պահանջում հավելումներ ու խառնուրդներ, խոզերը կերակրվում են լոկերով եւ վերջում առանձին խմում են տրված սովորական ջուրը, անասնապահին չպատճառելով որևէ ավելորդ չաչարանք։ Մեր շրջանը երկի մասշտաբով անասնապահական հատուկ նշանակություն ունի։ Տեղի մսամթերքն օրինակ միշտ աչքի ընկել իր որակով, ուրեմն ինչու ոչ եկեք դարձյալ արտադրենք ու շուկահանենք բարձրորակ ապրանք։ Սակայն փոքրինչ մտածենք նաև մեր եկամտի մասին։ Ինչու չաչարանքով ստեղծենք ամեն ինչ ու կորցնենք էժան գներով, եթե կա ավելի հեշտ եկամտաբեր ու հարմար տարբերակ։ Այս պարագայում խոսքս խոզերի նոր կերակրատեսակի մասին է։